Թշնամին օկուպացրել է մեր հայրենիքի զգալի մասը, իսկ այս իշխանությունները օկուպացրել են դատարանները. 2018 թվականին այս իշխանությունը խոստացավ դատական բարեփոխումներ, փոխարենը կատարեց անասելի ճնշումներ, սպառնալիքներ դատարանների նկատմամբ. Միայն այս տարի դատարանները բավարարել են մոտ 80% կալանավորումներ. Սա հակառեկորդ է, սա խայտառակություն է, սա նշանակում է, որ դատական իշխանությունը, ինչպես Ստալինյան ժամանակ, պարզապես զբաղված է քաղաքական հետապնդումներ դակելով. Այս իշխանությունները դատարանները վերածում են մարդկանց կալանավորելու հարթակի, մարդկանց վախացնելու մահակի, դատախազության կցորդի, բայց դա իրենց մոտ երկար չի ստացվելու։ Այսօր դատական իշխանությունը Նիկոլ Փաշինյանի կամակատարն է։ Այն կալանավորում է բոլորին։ Կարևոր չէ, թե փաստաբանը ինչ կասի, կարևոր չէ, թե օրենքը ինչ կասի, կարևոր չէ, թե ապացույցներ կան, թե չկան։ Դատական իշխանությունը այսօր նույնիսկ սահմանափակում է ընդդիմադիր պատգամավորների տեղաշարժը։ Այսպիսի խեղճացած, վախեցած, կամակատար դատարաններ երբեք չենք ունեցել։ Այսօր քաղաքական դաշտում քո կշիռը կարող ես չափել հետևյալ ձևով. կա արդյոք քո դեմ հարուցված քրեական գործ, թե ոչ։ Անկախ նրանից, ինչ հոդված է, ինչ օրենք է, ինչ մեղադրանք է։ Սիրելի հայրենակիցներ, մենք ապրում ենք այնպիսի իրականության մեջ, երբ հայ մարդու համար ոչինչ չարած իշխանավորները կամ նրանց մտերիմները չեն կալանավորվում կամ իրենց դեմ քրեական գործեր չեն հարուցվում, բայց հազարավոր կյանքեր փրկած Արմեն Չարչյանը, ով հիմա կռիվ է տալի իր կյանքի ու առողջության համար, մնում է կալանավորված Գորիսում կալանավայրից կրկին ընտրություններում հաղթած Արուշը, մնում է կալանավորված Արուշի հետ մեր սահմանները այս իշխանությունների փոխարեն պահած, հերոսաբար պահած Մխիթարը ու Մանվելը մնում են կալանավորված։ Վերջ տվեք այս խայտառակ ապօրինի կալանավորումներին։ Ուզում եմ ուղիղ ասել, հարգելի դատարաններ, ես 3 տարի անկախ ձեր անձից, անկախ գործից, անկախ ձեր կողմից կայացրած դատական ակտերից, միշտ մուտ գործելով դատարան, ոտքի եմ կանգնել։ Այսօր դատարաններից և բարձրագույն դատական խորհրդից է կախված Հայաստանը բռնապետություն է, թե ոչ։ Հարգելի դատարաններ, ձեր յուրաքանչյուր որոշում կարող է վճռորոշ լինել, յուրաքանչյուր կալանավորում կարող է ճակատագրական լինել։ Մենք հասել ենք այն կետին, երբ սահմանադրական դատարանը ոչ թե դիրքորոշում է արտահայտում, երբ դատարանները ոչ թե դատական ակտ են կայացնում, այլ որոշում են մեր պետության լինել, չլինելը։ Եվ այսօր է որոշվում այն ապագան, որի համար հետո բոլորը պատասխան են տալու։ Այսօր է գրվում այն պատմությունը, որը հնարավոր չէ ոչ իրավաբանորեն բողոքարկել, ոչ էլ չեղարկել։ Վաղը արդեն ուշ է լինելու, վաղվա արդարացումները ոչ ոք չի լսելու, վաղը արդեն չկա, երբ այսօր արդեն գոյության պայքար ենք մղում։ Իրավապահներ, մի վախեցեք այս իշխանություններից, հայ ժողովուրդը չի վախենում այս իշխանություններից, պետք է վախենալ և պայքարել թուրքացման դեմ,
սևերի ու սպիտակների բաժանելու դեմ, ստի ու կեղծիքի դեմ։ Հետևաբար հիշեք ձեր կարգավիճակը, հիշեք ձեր երդումը և եկեք միասին միատ կոչանենք։ Դիմադրեք, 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 շնորհակալություն սիրելի այրենակիցներ։